Կան մարդիկ, ովքեր դեռ կենդանության օրոք վաստակում են մահվանից հետո ապրելու իրենց իրավունքը։ 61 տարեկան հասակում կյանքից անժամանակ հեռացավ շրջանի լավագույն մտավորականներից մեկը, վաստակաշատ մանկավարժ, Ինոց Մինդայի թիվ 1 հանրային դպրոցի ուսմասվարձ Շավարժ Գևորգի Բդոյանը, ծնված 1956 թվականին Բոգդանովկայի շրջանի Խոջաբեկ գյուղում։ Շավարժ Բդոյանը իր ամբողջ գիտակցական կյանքը կապել է Ինոց Մինդայի թիվ 1 հանրային դպրոցի հետ, նախ որպես աշակերտ, ապա ուսուցիչ և ուսմասվար։ Շավարժ Բդոյանի մահը անդառնալի կորուստ, անասելի ցավ է ընտանիքի, հարազատների, կոլեկտիվի, բոլոր նրան ճանաչողների համար։ Հարկարժան մանկավարժի, լավ մարդու, գործընկերների ու հարազատների սերն ու հարգանքը վայելող Շավարժ Բդոյանի հիշատակը միշտ վառ կմնա մեր սրտերում։ Հուղարկավորությունը տեղի կունենա փետրվարի 24-ին, ժամը 13-ին, Խոջաբեկի գերեզմանատանը։ Ինոց Մինդայի թիվ 1 հանրային դպրոցի մանկավարժական կոլեկտիվը խորը ցավ է ապրում երկարամյա մանկավարժ Շավարժ Բդոյանի մահվան կապակցությամբ և ցավակցում է նրա հարազատներին։